Տիգին Կոստանյան, ես գրանցվեցի նաև հնարավորություն տալու, որպեսզի արտոնությունների մասով շարունակեք ձեր խոսքը, հատկապես քեշբեքերի հետ կապված, որովհետև օրինակ վերջերս ինձ հետ կապվել են Հնդկաստանի քանի բարեկամական խմբի նախագահն եմ Հնդկաստանից եւ հարցում էին անում, արդյոք քեշբեքերի համակարգ կա Հայաստանում, որովհետև Բոլիվուդյան մի ընկերություն հետաքրքրված էր Հայաստանում ֆիլմ նկարելով։ Եվ ես կարծում եմ, որ նմանատիպ հնարավորություններ, եթե մենք հստակ ունենանք քեշբեքերի համակարգ, որը մրցակից լինի հարևան Վրաստանի հետ, որովհետև Վրաստանում դա գործում է, խնդրեի ներկայացնեք ինչով է մրցակից, ինչով է մեր համակարգը, որ փորձում ենք ստեղծել առավել լավը, եւ ինչով են կարողանալու մենք ներգրավել Հայաստանում օտարերկրյա ֆիլմ արտադրողների, որովհետև եթե հիշում եք, դուք ճիշտ նշեցիք, որ տարբեր ֆիլմերում տարբեր երկրների անվանումը միայն հիշատակելը մեծ օգուտ է տալիս այդ երկրին տուրիստական հոսքերի տեսքով։ Հիշենք, որ Forsage 8-ում կարծեմ մեր հարևան երկիրը հիշատակվեց, իսկ մեր երկիրը հիշատակվեց Կոդ Դա Վինչի ֆիլմում, որը բավականին կարևոր էր։ Շնորհակալություն, հենց խոսքս ավարտվեց այդ երկրորդ արտոնության ըստ էության վրա, որ իրանից քեշբեք նոր համակարգ է ենթադրում, կարելի ասել քեշբեքի հայկական տարբերակը։ Մենք զերծ մնացինք Վրաստանի տարբերակը օգտագործելու, որովհետև գտանք այնպիսի մեխանիզմ, որը շատ ավելի արդյունավետ է կարողանալու լինել օգուտ տալ, հա, ֆիլմ արտադրությունը զարգացնել Հայաստանում, քան Վրաստանին։ Ուրեմն նախագծի հոդված 18-ի եւ 21-րդ հոդվացի առաջին մասին է վերաբերվում, որտեղ ասում է, որ հավաստագրի հիման վրա մատակարարի կողմից ֆիլմ արտադրության հետ անմիջականորեն կապված առարկաների նկատմամբ կիրառված 20% զեղչի չափով շահութահարկից ազատման արտոնությունը տալու է հնարավորություն, որպիսի օտարերկրյա ներդրողները եւս հետաքրքրություն ունենան այստեղ ֆիլմ նկարելու համար։ Սա բացասական ազդեցություն իրենից չի ենթադրելու պետական բյուջեի վրա, քանի որ հավաստագիրը տրվելու է միայն ֆիլմ արտադրության հետ անմիջականորեն կապված ծառայությունների համար, որոնց գումարը կազմելու է ֆիլմ արտադրության ծախսերի ընդհանուր բյուջեի մոտ 40%-ը։ Հետևաբար հավաստագրի հիման վրա կիրառված այս 20% զեղչի չափով մատակարարի չվճարած շահութահարկը կազմելու է ֆիլմ արտադրության ընդհանուր բյուջեի 8%-ը։ Արձագան։ Շատ լավ, ես կխնդրեմ ձեզ օրենք եղինակներին եւ նաեւ նախարարության մշակույթի պատրաստել մի հատ փոքր բուկլետ, որտեղ այդ հիմնական կետերը օրենքի անգլերեն տարբերակով կլինեն, որը մենք կարողանանք ուղարկել տարբեր ֆիլմ արտադրողների եւ նրանց ցույց տալ մեր առավելությունները, որով եւ շահագրգռենք, որպեսզի նրանք գան եւ Հայաստանում նկարանեն իրենց ֆիլմերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Օրենքի այս նախագիծը բարով խելով երկու ընթերցման ընդունելուց հետո ես ինքս պատրաստ եմ նման նախաձեռնություն անել։